Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ, մոտ մի շաբաթ առաջ մենք տոնեցինք քրիստոնեական հավատքի ամենամեծ տոնը, Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Պատկերացնում եք մեռելը հարություն առնի, նորից սաղանա ու ասի, որ ինքը հաղթել է մահին ու վերանորոգել է մարդկային ապականված բնությունը։ Շատերի համար սա անհավատալի բան է ու մարդիկ ապացույցներ են փնտրում Քրիստոսի հարության մասին։ Ինչ ապացույցներ կան Քրիստոսի հարության մասին։ Հանուն Հոր և Որդվո և Հոգվույն Սրբո, ամեն։ Գիտեք, որպեսզի կարողանանք ապացույցները տեսնել, պիտի նախ հասկանանք, թե ինչ բան է ապացույցը, ինչին ենք մենք հավատում, ինչին ենք մենք ապացույց համարում։ Նայեք, ապացույցը մտահանգման, այսինքն միտքը հանգելու, ապացույցը մտահանգման եղանակ է, որը որոշակի տվյալների հիման վրա որևէ դեպքն ընդունում է որպես ճշմարտություն։ Այսինքն, եթե գալիս է մի 10-20 հոգի նույն բանի մասին պատմում են, մենք հավատում ենք այդ բանին, չէ՞, մեր միտքը հանգում է, որ այո, սա ճշմարտություն է, որովհետև 10-20 հոգի վկայում են այս բանի մասին։ Հիմա տեսեք, ենթադրենք մի մեծ խմբով կանգնած ենք անտառի մոտ։ Մեզանից մեկը մտնում է անտառ ու դուրս է գալիս ու ասում. «Անտառում արջ տեսա»։ Հետո երկրորդն է մտնում, դուրս գալիս ու ասում. «Այո, այնտեղ արջ տեսա»։ Հետո երրորդը եւ չորրորդը ու այսպես եւս մի քանի հոգի։ Դուք նրանց կհավատաք, թե ոչ։ Կհավատաք, քանի որ մի քանի հոգի վկայում են, որ անտառում արջ են տեսել, այսինքն մարդկանց վկայությունն ապացույց է, թե ոչ։ Այո, ապացույց է, որովհետև մենք այսպես ենք հավատում բաներին։ Մարդը այսպես է ընդունում ապացույցը մարդկանց վկայությամբ։ Իսկ Քրիստոսի հարության մասին քանի վկայություն կա, գիտեք։ Քանի մարդ է պատմում Քրիստոսի հարության մասին։ Այ բացեք նոր կտակարանն ու կարդացեք, թե քանի մարդ է պատմում, քանի գիրք է պատմում, որ Քրիստոսը հարություն է առել մեռելներից։ Այդպիսի բան է կատարվել, այդպիսի դեպք է կատարվել։ Ինչ եք կարծում, այդքան մարդիկ դավադրություն են արել ու միասին որոշել են ամբողջ աշխարհի մարդկությանը խաբել։ Այ կարդացեք նոր կտակարանը եւ կտեսնեք, թե ինչպես են հեղինակները գրում Քրիստոսի հարության մասին։ Դուք կտեսնեք, որ ոչ մի դավադրություն չկա, որովհետեւ եթե վերլուծեք, թե ինչպես են նրանք գրում, ապա դուք կտեսնեք, թե այդ թվացial հակասությունները ինչպես են օգնում ճշմարտության ապացուցմանը։ Անցյալում համալսարանների իրավաբանական ֆակուլտետներում ապագա քննիչների համար հետևյալ փորձն էին անում։ Պատկերացրեք, լսարանը նստած է։ Հանկարծ ներս են խուժում մի 5-10 հոգի, անսպասելի կռվի տեսարան սարքում ու դուրս փախնում։ Դրանից հետո ներս է գալիս դասախոսն ու ասում. «Դուք ունեք 10 րոպե, որպեսզի գրեք այն բանի մասին, ինչին հենց նոր ականատես եղաք»։ Հետո դասախոսը սկսում է կարդալ այդ բոլոր շարադրությունները բարձրաձայն։ Մեկը գրում է, որ 5 հոգի էին կռվողները, մյուսը գրում է, որ ոչ 10 հոգի էին, երրորդը գրում է, որ այսպես հարվածեցին այսինչին, չորրորդը գրում է մի այլ դետալի մասին եւ այսպես բոլոր գրվածքներում կան բազում հակասություններ, բայց բոլորը միաբերան վկայում են նույն բանի մասին, որ լսարանում քիչ առաջ կռիվ է եղել։ Ոչ մեկը չի ժխտում այդ փաստը, այլ բոլորը վկայում են դրա մասին։ Եվ դասախոսը ապագա քննիչներին սովորեցնում է, որ եթե դուք բոլորդ միաբերան նույն բանը գրեիք, ապա ուրեմն դուք ճիշտը չէիք գրում, այլ դավադրություն էիք արել, որովհետև մարդու երևակայությունը սկսում է աշխատել, երբ նա շարադրում է իր տեսածը։ Մեկը մի բան է գրում մի քիչ, մեկը մի քիչ տարբեր է գրում, մեր երևակայությունը սկսում է աշխատել, մենք այդպես ենք։ Ուրեմն տարբերությունները, որ մենք տեսնում ենք նոր կտակարանում, իրականում լրացումներ են, այլ ոչ թե հակասություններ։ Եվ բացի դրանից, եթե այդպես լիներ ու սա ոչ իրական բան լիներ, ապա հավատացեք, երկրորդ դարում բոլորն այսպես ասած հակասությունները կշտկվեին։ Իրականում ոչ մեկը 2000 տարի չի համարձակվել մի բան փոխել ավետարանի տեքստում։ Դժվար չէ, մի բան փոխելը երկրորդ դարում ու Սուրբ Գիրքը միանման դարձնել։ Բայց ոչ մեկը դա չարեց։ Սա ինչ է Քրիստոսի հարության մասին ապացույց չէ։ Արդեն այստեղից էլ կարելի է ենթադրել ու հավատալ, որ այս ամենը ինչ որ եղել է մարդու գործ չէ, այլ Աստուծո գործ։ Տեսեք, թե որքան մարդիկ են վկայում Քրիստոսի հարության մասին։ 4 ավետարանիչներ, բոլոր առաքյալները, բազում մարդիկ գործ կառակելոցում։ Սա ինչ է, ապացույց չէ, չհավատանք այս մարդկանց, չէ՞ որ մենք այդպես ենք հավատում։ Նույնիսկ այդ ժամանակվա թագավորների ու կայսրերի մասին այդ ժամանակ, այդ դարերում այդքան գրքեր չեն գրվել, ինչքան որ Քրիստոսի մասին ու Քրիստոսի հարության մասին։
Կամ նույնիսկ Ալեքսանդր Մակեդոնացու մասին իր ժամանակ այդքան վկայություններ չեն եղել, որքան որ Քրիստոսի հարության մասին, էլ չեմ ասում մյուս ավելի հայտնի թագավորների կամ կայսրերի մասին։ Պողոս առաքյալը գրում է. եթե Քրիստոսը հարություն չի արել, ապա անիմաստ է մեր հավատքը։ Այս մասին մենք կարդում ենք Կորինթացիներին ուղված առաջին նամակի 15-րդ գլխի 14-րդ համարում։ Ոնց որ հիմա ասես չեմ հավատում, որ Նապոլեոն Բոնապարտ է եղել։ Մարդիկ կասեն, ինչպես չես հավատում, այդքան գրքեր են գրվել իր մասին։ Իսկապես Քրիստոսի հարության մասին ժամանակակիցներն ավելի շատ գրքեր են գրել, քան թե Նապոլեոնի ժամանակակիցները Նապոլեոնի մասին։ Այսուհանդերձ, սիրելի բարեկամ, մենք չենք կարող Քրիստոսի հավատքին գալ ապացույցներ փնտրելով։ Հավատքը ապացույցներով չի լինում, այլ Աստծուն ամբողջ սրտով փնտրելով։ Եթե մարդը Աստծուն չփնտրի, չուզենա Աստծուն ճանաչել, ուզում է միլիոնատ հավատք ու ապացույց, ուզում է միլիոնատ ապացույց դնես իր առաջ, սիրտը չի տեսնի, որովհետև սիրտը չի փնտրում։ Ոնց կարա սիրտը մի բան տեսնի, եթե այն չի փնտրում։ Եթե դուք ուզում եք հավատքի գալ, բայց կասկածները չեն թողնում, ապա խոսեք Աստուծո հետ ու ասեք։ Օրինակ այսպես կարող եք ասել. Տեր, եթե դու իսկապես կաս, ես փնտրում եմ քեզ իմ ամբողջ սրտով, իմ ամբողջ հոգով, ես փնտրում եմ քեզ իմ ամբողջ ուժով, ես ուզում եմ ճանաչել քեզ, խնդրում եմ օգնիր ինձ, ու հավատացեք, որ Աստված կհայտնվի ձեզ իր ձևով ու կառաջնորդի ձեզ այս կյանքում։ Աստված ձեզ օրհնի, բարի օր բոլորիդ, Քրիստոս հարյավի մեռելոց եւ օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Չկա մարդու համար ավելի ուրախ լուր այս կյանքում։